Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկեր, համամիտ եմ իմ գործընկերոջ կարծիքին, պարոն Ավանիսյանը շատ կարևոր ու դիպուկ միտք ասաց, որը ցանկանայի, որ մեր համար դառնար քննարկման եւ նաեւ պոզիտիվ հարթակի իմաստ ունենար, ոչ թե դառնար անընդհատ հեգնանքի միմյանց կծելու երկիմաստ նախադասություններով միմյանց պատասխանելու հարթակ։ Այս իմաստով իհարկե միայն փոխադարձ հարգանքի մթնոլորտում մենք կարող ենք արդյունավետ աշխատել։ Շատ հարցեր կան, որ մենք ինքներս այդ հարցը տալիս ենք, ոչ թե դա մեր կարծիքն է, այլ նման հարց կա քաղաքացիների մոտ, նման հարց կա, այսինքն ես համաձայն չլինելով այդ հարցադրման հետ, ես պարտավորում այդ հարցը հնչեցնել որպես օպոնենտ, որպեսզի հասկանամ կառավարությունը պատրաստ է նաև այդ հարցին պատասխանել, թե ոչ, այսինքն չի նշանակում, որ մարդը հարցը տալիս է, անպայման դա իր ինքը համակարծիք է այդ հարցի դրական պատասխանին, բայց օպոնենտություն պետք է արվի, որպեսզի մենք կարողանանք գտնել լավագույն լուծումները, այլապես թերի կիսատ օրենքները մեզ բոլորիս դժվարության մեջ են դրել միշտ եւ ամենուրեք։ Հետեւաբար մեր աշխատանքի բուն իմաստը դա պետք է լինի։ Ես նախորդ քննարկման ժամանակ գողության հետ կապված հարց տվեցի, որովհետեւ բոլորս կարդացած կլինենք գերմանական օրինակ, երբ որ Հանսը չունենալով գումար դեղատնից ստիպված գողություն է անում իր մորը փրկելու համար, այսինքն դեղ է գողանում, որպեսզի հասցնի, որպեսզի մայրը չմահանա, եւ դա գերմանական պրակտիկայում համարվում է ոչ թե գողություն, այլ ծայրահեղ անհրաժեշտություն։ Հետևաբար մեր հարաբերությունները, մեր օրենքի ժամանակ չհիշել այդ մասին, չքննարկել նման դեպքերը ճիշտ չի լինի, ինչքան էլ Տիկին Նազարյանը ես էլ համաձայն չենք, որ որևէ գողություն անպատիժ մնա, բայց մենք պետք է քննարկենք հանրության ուզող այն հարցերը, այն հարցադրումները պետք է հնչեցնենք, որոնք տեղ ունեն քննարկման։ Ձեր պատասխանը կարող է լիարժեք բավարարել այն քաղաքացիներին, որոնք այդ հարցը ունեին իրենց մեջ, բայց երբ որ այդ հարցերը չենք հնչեցնում, մեր քաղաքացիներն ասում են՝ «Բա դուք ընդդեմ եք, մենք չհարցրիք, որ շունը ոտս կծի, ի՞նչ անեմ»։ Դրա համար ես Տիկին Զորաբարին ասում եմ, ասում եմ, եթե շունը ոտս կծելու է, ես պաշտպանվելու իրավունք ունեմ, թե չէ։ Սա ոչ թե իմ հարցն է Տիկին Զորաբարին, այլ քաղաքացիների, իմ համագյուղացիների հարցը, օրենքի հեղինակին, այստեղ ամզերի խնդիր չունենք մենք։ Բայց երբ որ Տիկին Զորաբարյանի հարցին ինչ որ մեկը երկիմաստ տողատակերով բան է ուզում պատասխանել, սա դառնա արդեն վիրավորանք, որովհետև եթե բանն ես ասելու ուղիղ ասա, եթե դու ուզում ես ասես այսինչ մարդը ինչիա կենթանի պահում, հնչեցրու այդ մասին, պետք չի երկիմաստ ձևերով, խաղիկներով իրար հետ խոսել, մենք իրավունք ունենք ուղիղ հարց տալ իրար և ուղիղ պատասխան ստանալ, սիրելի պատգամավորներ, և դա կապահովի մեր հարգանքը միմյանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Audio Jungle.